Մոդել Լուսի Հարապետյանն Instagram-ի իր էջում լուսանկար է հրապարակել երկիր Արամեի հետ եւ անկեղծ գրառում արել ժամանակին նրա սիրելու մասին։ Մի նամակ, մի համբույր, մի տխրի դուի սուրս սիրելի սպասիր կգամ ու քոզին, որը կդառնա։ Բարև իմ պատանեկության սեր Արամե։ Մի հատ 1000 տարի առաջ էի նկարվել հետդ, մի հատ էլ հիմա։ Այն ժամանակ ամուսնացած չէիր։ Սիրում էի, հետո ամուսնացար ու սա հարամարեց իր մեջ սիրո պատմությունն էլ հետը։ Երեք պատահաբար հանդիպեցի հարսանեկի ժամանակ ու աներեսությունս շատ սիրելով գործի դրեցի։ Արամե, այժմ տերես Ձեր տղա կապչունի ամուսնացած ես թե չէ։ Ես նկա քեզ շատ եմ սիրում։ Հետո էլ ասում եք ամուսնացի, ոնց ամուսնանամ այ մոտ, եթե չափանիշս էս բոյով սիրուն տղենա ու ինքն էլ ամուսնացած է արդեն։ Մի բան ասեմ, Չումակովով սկսելա իմ ճաշակով տղերքի հիտ շքերտն ու իրենց հանդիպելա։ Ու հա, որպես կանոն ամաչել եմ նկարվում։ Հիմա ամաչելու բան չեմ գտնում։ Ընդհակառակը բոլոր իմ պատանի սերերին հերթով սեր եմ խոստովանում։ Մեկ իր հումորով, մեկ իր ականջին։ Հաճելի է, հաճելի սեր խոստովաններն էլ, սիրելն էլ։ Հետ գրություն, բոլոր նկարներն էլ դնում եմ։ Հա, լավ եմ անում։ Չկարողացա անցնել, գրել է նա։